Օրհնեալ Տէր մեր Յիսուս Քրիստոս։ Ալեք և Մարի Մանուկյան վարժարանը Միչիգանի Դեթրոյթ քաղաքում գործում է 1969 թվականից։ Ազգային հերոս մեծանուն բարերար Ալեք Մանուկյանի հիմնած դպրոցի հիմնական նպատակը այսօր էլ նույնն է՝ օտարության մեջ ապրող հայ երեխաներին օգնել հայ մնալ, չմոռանալ լեզուն ու պատմությունը։ Սեպտեմբերի 26-ին ուսումնական հաստատության շուրջ 20 սաներ և ուսուցիչներ Հայկական բարեգործական ընդհանուր միության հայաստանյան գրասենյակի նախագահ Վազգեն Յակուբյանի ուղեկցությամբ հանդիպեցին Ամենայն Հայոց Հայրապետի հետ։ Երկու տարին մեկ կազմակերպվող պարտադիր այցերը ուսումնական գործընթացի կարևոր մաս են։ Հայաստանի ու հայկականության հետ կապված ամեն ինչ վարժարանի սաները պետք է սեփական աչքերով տեսնեն ու զգան։ Սիրել Հայաստանը։ Դա է մեր ամենակարևորագույն գործը, որ անում ենք։ Սիրեցնել Հայաստանը, հայկական մշակույթը, եւ մեր դպրոցը ունի հայ եւ ոչ հայ աշակերտներ։ Բոլորը չէ, որ հայ են, որոշ տոկոս կա, որ ոչ հայ են, բայց որովհետեւ դպրոցը շատ լավ անուն ունի Միչիգանում, շատ ոչ հայեր գալիս հաճախում են մեր դպրոց եւ առնչվում են հայկական մշակույթի հետ, սովորում են հայերեն լեզու։ Նորին Սրբությունը ողջունեց սաների այցը Մայր Աթոռ, բարի օրեր մաղթեց հայրենիքում։ Լինել Ալեք ու Մարի Մանուկյան դպրոցի սան պատիվ է ու նաև պատասխանատվություն, նշեց հայոց հայրն ու սաներին պատմեց Մանուկյան ընտանիքի հետ կապված իր հիշողությունները։ Ալեք Մանուկյանը ազգասեր ու հայրենասեր անձի վառ օրինակ էր, խոնարհ ու զուսպ, պետության ու հայոց եկեղեցու համար ոչինչ չխնայող, նույն ոգին ու նվիրումը իր ժառանգներին էր փոխանցում։ Հայոց Հայրապետը կոչ ուղղեց երիտասարդներին մեծանուն բարերարի կյանքից օրինակ վերցնել ու հայրենիքին աջակցել կրթության, հավատքի ու բարի գործերի ճանապարհով։ Ամերիկայում շատ որ ես ծառայում էի, 8 տարի ծառայել եմ դպիր, եկեղեցին խորան եմ բարձրանում եւ շաբիկ եմ դնում, ամեն կիրակի փորձում եմ ծառայել, բայց որ գալիս եմ ստեղ, զգում եմ, որ ավելի մոտիկ են ժողովուրդը, իրար ավելի շատ են սիրում, ավելի լավ են իրար հետ վարվում։ Երբ որ գալիս եմ, հետ եմ գնում, ուզում եմ էդի հետս տանեմ, ուզում եմ այնտեղ ավելի նույն տուն սարքեմ նմանապես, ու հիմա փորձում ենք, այնտեղ եկեղեցի ունենք երկու հատ, այդ մեր որտեղ որ մենք ապրում ենք, դպրոց ենք հայկական գնում, մենք պար ենք անում հայկական, ամեն ինչ փորձում ենք անենք, որ այդ զգացողությունը մեր հետ տանենք, բայց այստեղ նման չկա, ճիշտն ասած։ Մի անգամ եկել էի, որ փոքր էի, չէի հիշում, սո համարյա առաջի անգամս ա ոնց որ, ու շատ լավ բան էր, շատ սիրեցի, իրա պատմությունը շատ հետաքրքիր էր ու կարծում եմ շատ բան եմ սովորել իրանից, ինչ որ ասում էր, շատ ինձ կպավ։ Պետական կրթօջախ է Ալեք և Մարի Մանուկյան վարժարանը, շուրջ 40 ուսուցիչ ունի։ Առաջինից 12-րդ դասարաններում էլ այսօր 420 աշակերտ է ուսանում։ Գործում է նաև մանկապարտեզ, տարիքային բոլոր խմբերում պարտադիր հայերեն է ուսուցանվում։ Մերի Հովսեփյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։